Ունենք խնդիր հաստիկների արդյունավետ կառավարման։ Ես վերջերս Սևանում էի մի դպրոցում, որտեղ հարց տվեց, կար 3 հայրենի մանկավարժ, և իրանք ըստ էության ունեին 2 դրույք, և կարող էին այդ 2 դրույքը լիարժեք 2 ուսուցիչների միջև բաշխել, բայց բաշխված էր 3 ուսուցչի միջև։ Ինչի արդյունքում 3 ուսուցիչն էլ ավելի քիչ աշխատավարձ են ստանում, սա շատ լիարժեք, այո, և ոչ լիարժեք, և մենք ունենում ենք ըստ էության ինչը ազդում է նաև արդյունքի վրա։ Մենք հիմա քննարկում ենք օրենսդրական մակարդակով կամ հրամանի միջոցով սահմանել կարգ, որտեղ այս խնդիրն էլ կլուծվի, սրանց արդյունավետությունն է բարձրանում, սա կրճատում չէ, սա ուղիղ ազդում է, ուրեմն, կրթական ծառայությունների մատուցման վրա։ Այս խնդիրը ունենք, որ դրույքերի անարդյունավետ կառավարման խնդիր ունենք, որը օրենսդրական և այլ կարգավորումների խնդիր ունի։ Մենք նույնիսկ երևույթ ունենք, որ մեր դպրոցներում աշխատում են ուսուցիչներ, որոնք ստանում են օրինակ 25,000 դրամ աշխատավարձ։ Սա ինչի արդյունք է։ Սա նրա արդյունք է, ենթադրաբար, գուցե ոչ բոլոր դեպքերում, բայց նաև ունենք դեպքեր, երբ արդյունք է, որ 1 դրույքի հաշվարկով ընդունվել է 4-5 ուսուցիչ, 6 ուսուցիչ, ինչու է ընդունվել, տարբեր բաներով, բարեկամ ծանոթ խնդրի լուծման համար, ընտրություններում ձայն ապահովելու խնդրի լուծման համար, և այս կարգի այլ խնդիրներ ուղղակի զբաղվածություն ապահովելու համար, ասում են, չէ, դե ընդունենք գործի, գոնե տնից դուրս գա, և այլն, և այլն, բայց այս ամեն ինչը պարզ է, բայց դրա ազդեցությունը մեր երեխաների վրա, մեր կրթության որակի վրա, մեր կրթության մակարդակի վրա, և մենք պետք է շատ հետևողական լինենք, իհարկե չանելով, այսպես ասած, ափալ-թափալ չմտածված գործողություններ, բայց մենք այս օրակարգը շատ հստակ պետք է ֆիքսենք, որովհետև սա ուղիղ հարված է մեր երեխաների կրթություն ստանալու իրավունքին։ Որտեղ մենք մեզ հարց պետք է տանք, այն ուսուցիչը, որ համաձայն է 25,000 դրամով գնալ աշխատանքի, ինքը ի՞նչ է տալիս մեր երեխեքին, ինքը տալու բան ունի մեր երեխեքին, թե տալու բան չունի։ Համեցիք։ Այստեղ իհարկե